Արև ձեզ, Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Համընդհանուր դակացումը աստեր Արեմեդյան Հայաստանի էկոհամագարքի վրա։ Արցախի մեջ քննարկվել է Արմատ ինժեներական լաբորատորիաներու ցանցի ընդլայնման հարցը։ Ռուս խաղաղապահները կշարունակեն վերահսկել Արցախի մեջ հրաթաթարի ռեժիմի պահպանումը։ Սյունիքի և Քյաղարկունիքի մարզերու եւս 40 քյուղեր եւ քաղաքներ կստանան սահմանամերձ կարգավիճակ։ Իրաքի հյուսիսին թեժ մարդերան թուրքուժայիններու եւ քյուրդինյալներու միջև։ Արեմեդյան Հայաստանի դիկրանագերդի պատմական բարիսներուն բարձանալը կանխելու համար միջոցներ կցերնարկվին։ Մեզ պետք են արդյունքաբահովող կառավարիչներ, Սարո Սարոյան։ Արեմեդյան Հայաստանի տարածքին գլոբալ դակացումը ավելի սկալի է, իթեմս վերջին շրջանին եղանակային փոփոխության, ջրային ռեսուրսներու նվազման և գենթանական աշխարհի որոշ տեսակներու վարկակիցի փոփոխման։ Արեմեդյան Հայաստանի մեջ սեզոնային չերմաստիճանի նորմային ավելի բարձրանալը հանգեցուցել է անոր, որ քյուղական վայրերու մեջ սողունները սկսերեն վաղարտանալ ցմերային գարգավիճակեն։ Այս փաստացույց կուտա, որ գլոբալ դակացման պատճառով կսկսի փոխվիլ գենթանատեսակներու բազմացման ժամանակաշրջանը և այդ անոնց վրա կարող է բացասապար ազդել։ Արեմեդյան Հայաստանի մեջ վերջերս նորմային բարձր չերմաստիճաններ կգրանցվին։ Այսպիսի չերմաստիճանի ազդեցությամբ նկատելի է, որ սառնարույն գենթանիներու խումբեն մողեսներն ու օձերը սկսել են աշխուժանալ։ Արցախի Հանրապետության նախագահ Հրայք Հարությունյանը փետրվարի 10-ին ընդունել է Արմատ ինժեներական լաբորատորիաներու ծրագրի անդամներուն ծրագիրի ղեկավար Սետրակ Վարդանյանի գլխավորությամբ։ Այս մասին հայտնեցին Արցախի Հանրապետության նախագահի աշխատակազմի դերեկատվության գլխավոր վարչութենեն։ Նախագահը բարձր կքննադատի Արմատ ինժեներական լաբորատորիաներու թերը Արցախի մեջ տեխնիկական գրթության որակի բարձրացման, երիտասարդ սերունդի մտավոր կարողություններու զարգացման և ժամանակակից մասնագիտական հմտություններու ցերբերման գործին, հույս հայտնելով, որ վերջին դարիներուն ցեվավոր որպես համագործակցությունը կգրե շարունակական փնույթ։ Հանդիպան ժամանակ քննարկվել են Արցախի մեջ Արմատ ինժեներական լաբորատորիաներու ցանցի ընդլայնումը, շարքմնոր գրթական ծրագիրներու և նախաձեռնություններու իրականացման առնչվող հարցեր։ Ռուսաստանի խաղաղապահ ուժերու զորախումբը կշարունակի առաջադրանքներ իրականացնել Արցախի տարածքին։ 27 թիտակետի մեջ ռուս խաղաղապահները շուրջօրյա մոնիթորինգ իրականացնեն իրավիճակի վերաբերյալ և կվերահսկեն հրաթաթարի ռեժիմի պահպանումը։ Այս մասին գայտնել Ռուսաստանի Տաշնության Պաշտպանության նախարարությունը։ Հրաթաթարի ռեժիմը կպահպանվի շփման քիզի ողջ երկայնքով։ Ռուս խաղաղապահները կպահովեն Լաչինի միջանցքով քաղաքացիական փոխադրամիջոցներու երթևեկության և քաղաքացիներու տեղաշարժման, սննդամթերքի ու այլ ապրանքներու տեղափոխման անվտանգությունը։ 2020 թվականի նոյեմբերի 14-ին Արցախ բնակության նախկին վայրեր վերաթարցեր է 52415 մարդ։ Սյունիքի և Քյաղարկունիքի մարզերու եւս 40 քյուղեր և քաղաքներ կստանան սահմանամերձի կարգավիճակ։ Այս մասին այսօր ԱԺՆ-ի ժամանակասավ Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերու նախարար Մեսրո Բարակելյանը պատասխանելով պատգամավորներու հարցերուն։ Անոր խոսքով, արդյունքի նման բնակավայրերու ցուցակը կրեթե կգրկնապատկվի։ Բնակիչները կօգտվին սահմանամերձ քյուղերու համար բոլոր գործող արդոնությունները։ Աճակցության ձերակերի շրջանագին կփոխադուցվին գազի վճարներու և էլեկտրականության որոշ մասը։ Այն ընտանիքներուն, որոնք էլեկտրականություն ունին, սակայն գազ չունին, կփոխադուցվին հավելյալ կիլովատ ժամեր, որոնք համապատասխանին 180 խորանարդ մետր գազի սպարմանը, բարձրապանեց Արաքելյանը։ Թուրքիայի օդուժերը փակոծել է Իրաքյան Քյուրդիստանի Թոհուկ Նահանգի քարե շրջանը։ Նշված է, որ թուրքական օդուժը գիշերային հարձակումը սկսել է գործանիչներով և կոբրա դեսագի հարվածային ուղղաթիռներով։ Թուրքական օդուժը ավելի ուշ թեսան դիջեցուցել է քարեին Գիցյանե շրջանին։ Քյուրդինյալներու պատասխան գրագենիետ քիշյալ ուղղաթիռները ստիպված եղել են լքելու քարեի շրջանը։ Ըստ քյուրդական աղբյուրի, այժմ կշարունակվին թեժ մարդերը քյուրդինյալներու և թուրքուժայիններու միջև։ Արեմեդյան Հայաստանի դիկրանագերդ քաղաքի ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային մշակութային ժառանգության ցուցակին մեջ գտնվող 5000-ամյա պարիսպները, որոնց երկարությունը 5 կիլոմետր է, հաջող կլանորագարքին ինալու պատճառով քրանցված մահվան թեփքերու քանակով։ Քաղաքի բնակիչներու այցելուները պարիսպներու վրա լուսանգարվելու մեծ ցանկություն ունին։ Դիկրանագերդի քաղաքապետարանը նախազգուշական նշաններ գախել է, որպեսի գանխեն 10-12 մետր բարձրության պատերուն բարձանալը, իսկ աստիճանները շրջափակել են մեդալյա ցանկաբադերով։ Չնայած այս նախազգուշական միջոցներուն, գդրելով և գոդրելով երկաթյա ցանկաբադերը, դարձյալ կշարունակեին բարձրանալ։ Այժմ աստիճաններու մուտքերը փակվել են թիթեղյա արգելաբատնեշներով։ Այս արգելքները բնականաբար այդ կան այցելուներու ցանկությամբ չէ, ովքեր ստիպված են բավարարվել միայն բարիսներու ներքևը լուսանգարվելով։ Western Armenia TV-ի եթերով քաղաքացի Սարո Սարոյանը վերլուծեց Հայաստանի ներկա քաղաքական իրավիճակը, անդրադառնալով այն խնդիրներուն, որոնք անհրադաբ լուծումներ կպահանջեն։ Խոսեցավ հայի մտածելակերպի, պետական կառավարման համագարքին հանձնարարականներու արդյունավետության մասին։ Նշեց, որ երազել պետք չէ, այլ միայն կորձել։ Բնական է, երբ լայն հանրությունը գաբրի երազանքով, բայց կառավարող ուժը իրավունք չունի, պետք է պրագմատիկը լալ և կորձել։
Այսօրվա համար նախատեսած էինք այս քանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք հայերեն անսամբլ «Լեն Թուպուկանաչ» դերևս ստեղծագործությունը։ Դեսալովագյան ողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի պետական հեռուստադեսության պաշտոնական Գայք Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։